թերթը եմագրում է Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման հարցով հատուկ ներկայացուցիչների առաջին հանդիպումը կարող է տեղի ունենալ հունվարին, ինչպես փոխանցում է Էրտեն, այս մասին ասել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Ամսաթիվը դեռ անհայտ է, սակայն ակնկալվում է, որ հանդիպումը տեղի կունենա հունվարին, ասել է Թուրք նախարարը տեղի հեռուստաալիքին տված հարցազրույցում։ Նրա խոսքով առաջին հանդիպումը տեղի կունենա Մոսկվայում։ Կայքը հիշեցնում է, նախորդին Ռուսաստանի փոխարտգործնախարար Ռուդենկոն հայտարարել էր, որ Մոսկվան պատրաստ է հանդես գալ որպես միջնորդ Հայաստանի ու Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման հարցում։ Թուրքիան որպես բանակցորդ նշանակել էր ԱՄՆ-ում իր նախկին դեսպան Սերդար Քլոչին, իսկ Հայաստանը ներկայացնելու է ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանը։ Հրապարակը գրում է Արթուր Վանեցյանը, կարծում է, որ Հայաստանի իշխանությունը շարունակում է գաղտնի պայմանավորվածություններ ունենալ թշնամու հետ և վկայակոչում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների արտգործնախարարների վերջին համատեղ հայտարարությունը, որտեղ հստակ արձանագրված է փաստը, որ միջնորդ երկրների ԱԳ-նախարարները հղում էին անում 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությանը, 21 թվականի նոյեմբերի 26-ի Սոչիի հայտարարությանը և այլ պայմանավորվածություններին։ Ինչ այլ պայմանավորվածությունների մասին է խոսքը, թերթին ասել է Վանեցյանը, նկատելով, որ Բրյուսելում երկուսով Փաշինյանն ու Ալիևը փակ դռների հետևում քննարկում են ունեցել, սա ևս գաղտնի պայմանավորվածությունների մասին է խոսում, որի բովանդակությանը մենք ծանոթ չենք, նա հիշում է Բրյուսելից հետո Ալիևի հանդիպմանը տված գնահատականը կառուցողական։ Արթուր Վանեցյանն ասում է նաև ուշադրության արժանի է Փաշինյանի վերջին մամլո ասուլիսի ընտրված ժամանակը։ Գիտենք, այդ օրը Ադրբեջանի նախագահի ծննդյան օրն էր, որն էլ այն նշանավորեց օկուպացված հադրութում նոր ռազմական միավորվածելով։ Ինչ է սա էլ էր Ալիև Փաշինյան միասնական ուղերձներ շարքից, այսինքն սա ձեռագիր է, որը բնորոշ է Փաշինյանին, հրապարակեմի հետ զրույցում ասել է Վանեցյանը։ Իսկ 168 ժամի խիստ հավաստի տեղեկություններով Փաշինյանը կուղևորվի Գեղարքունիքի մարզ, նա այցելելու է Վարդենիս խոշորացված համայնք, որտեղից էլ ուղևորվելու է դիրքեր զինծառայողների ամանորը շնորհավորելու։ Փաշինյանը նաև Վարդենիսի մշակույթի պալատում միջոցառման է մասնակցելու մի քանի օր, զինվորականներ են գալիս, փորձ են անում մշակույթի պալատում, թերթին ասել է զրուցակիցը։ Տեղեկություններ կան, որ Փաշինյանի Վարդենիս պլանավորած այցն առաջացրել է համայնքի բնակիչների դժգոհությունը և հնարավոր է քաղաքացիները ճանապարհ փակեն, այդ կերպ արտահայտելով իրենց դժգոհությունը Նիկոլ Փաշինյանին ու նրա թիմին։